Mom? Hilary. Ha, in çay alarak gidiyoruz. Beni affet etçi. Ha, Eli. Et in çanım kripsik en soğan asım. Ոս դինջանում, չես ենում, խավա գողանում։ Այս աղպետ վապշը ծնդվելա, ասատ ունել լիկը խաղող դա, ինչ գործ ունես խաղխի խաղողի էլ։ Վայ կնյաշյան, այդ հրիպսիկը ահա որ կրվարար կնիկա, եզրա հավեսը չունեմ կրվելու, գնա ասատ Բայց ինչ կեն պահող անհաջող լակոտ ես դու գնյաս, չեն պահող! Բարև հրիպսիկցյա! Բարև, բարև գնյաշ ջան, մաման տաննա? Չէ, տանը չի, հրիպսիկցյա, ասում են ես տարի ձել հողամասում լավ խաղողա բրնե, հա? Հա, կնյար ջան, ես տարի ընտիր, ընտիր խաղողա բրնել, լսի, մի քիչ հովնգնի իրիկունը, արի մի հատ գնանք խաղողա հավակենք, կուպայնե կտապ կետաստուն։ Հա, կոգնեմ, դա չեմ օգնի, կոգնեմ, դու ասա մենակ մինչև իրիկում խաղող մնա։ Յա, կնյար ջան, էդ են չի չպտի մնա որ։ Որովհետև մեկը ձեր հողամասում խաղողա գողանում։ Հուրա Հայելի, վայ հողեր ես քո գլխուն, հմի սպասիտ ես գամ գլխուն ոտց եմ ճարտելու։ Վայ հողեր ես գլխի, վայ, վայ, հմի գլուխտ կճարտել։ Վայ! Մամ, մամ շուտ արի։ Ինչ է եղել է կնյազ, ինչ ես է գորգորում այդ տղա։ Ասի ախուրը թրգի, հրիպսիկը մեսակ սպան է։ Վայ ամանդ, կսպան է ախպորս էտ վայր ինի կնիկը, կնյա, զանգի պապա, ինչ չու դարա։ Հել սպասի, հել սպասի կողավասակ, հել սպասի, հել սպասի, հել սպասի, հել սպասի, Այկնի, չես համաչ, ու չես գրծակը տարել ընգել աղբորս հետևից, բլտու սեղ էք հետը։ Թող չեմ տա։ Ես համաչ եմ, դուք համաչ եք, որ որը ծերեքով գողությունը անում, ես չեմ ասկանում, ես աղբեր արդասամանից եք էր աստեղ, որ Հայաստանում խաղողի գողություն անի, են էլ իմը։ Այկանիք դու գժվել ես, ես գող եմ։ Գող ես, բա ինչ ես, ռոժը դրեցիդիվիստի ռոժա, դու էլ խաղողի գող ես, դու ստե խաղողի շուշան որդի։ Ռիչիդիվիստը դու ես, որ գարտնակն արել եկել ես աղբորս հետևից, բա դու չես համաչում հարևան մարդս։ Բն չի համաչեմ, դու դուք համաչեք, այդ թարամած անթարամ, ուրեմ դուք փող չունեք, որ գնակ չուկա, մի երկու կիլո խաղող արնեք, մերեք զղտկպեք, որ եք գրացի ես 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 անդր շունիմ խաղողն է գողանում, ամը դուզ ես! Այդ քո խաղողը չի, այդ շենքի բակին նա ուրեմը բոլորին նա եղավ։ Ապրես խելոք ջան, շենքի բակինը բոլորին նա, ուրեմը շենքի բակում լիկը մեքենաներ է կանգնած, այդ էլ այդ բոլորինը, քո մեքենաներ է կանգնած, հեսա գնում եմ նստեմ էչը դուր չեմ գալու։ Նրանք տարբեր բաներ են։ Ոչ մի տարբերը չէ խաղոստուս է։ Չէ տարու ես իմնա։ Կոնա հել դա տնգել, թե պատ դա տնգել էդ խաղողը, որ կոնա այս շուշան որդի։ Չէ, կո հերնա տնգել։ Խաղողը իր համար աճելա էլի, որտեղ ուզելա ընդեղել աճելա։ Դե որ որտեղ ուզել ընդեղ աճելա, թե թող մի հատ էլ ձեր գարաժի վերևն աճել էլ էդ խաղողը։ Առաս մեջա, դու դրան իրա խաղողը գնանք էլի, լավ էլի դու տեսպես անորմալի Դե հմի իմացեք, որտեղ ձերեք ասեք, ընդեղ իմա ասեք, մյուս անգամ աղբորը տեսա խաղող գողանալուց, ես Հայատի իշկան կատաղացում կա, բաց են թողնելու վրեն, որ մեն լավ գզեն, հասկացար շուշան որդի։ Վայ անամոթ կնիկ, բա դու չես համաչում հրիպսիկ, մի գիրո խաղողի համար ինչ պատմություն սարքեցիր մեր գլխին, չամարձակվես այլևս մեր տունգալ։ Ես ձեր տունգամ, դու շատ պիտի երազես, որ հրիպսիկը ձեր տունգա։ Վայ աղպեր ջան, բատանը լիքը խաղող կա, դու մի քիչ խաղողի համար ցես պատմություն սարքեցիր մեր գլխին, հա՞։
Բայց շատ համով խաղող էր, գիտես քույրիկս։ Նիշարբի։ Տան այդքան լիքը խաղող կա, իսկ դու գնացել ես ուրիշի խաղողն ես ուտում։ Քեզ չի ասում, չի անհարմար։ Բայց ես ինչ գիտեի այդ խաղողը տեր ունի։ Շենքի բակում աճում, ուրեմն բոլորին սա էլի։ Հա եղած մի բան չի, բայց որ ես չասնեի, հրիպսիկը գրտակը գլխիդ է ճարթելու։ Ճիշտ է։ Դե լավ, դու գնա տուն, ես յատ հացառնեմ գալ։ Կանյոս։ Քերի, բայց դու ինչ բախտ ունես, այս անգամ էլ ծեծուտելուց բրծար։ Կանյոս, ինչ ապերախտ լակոտ եղար դու այդտեղ։ Տեսնում ես, քերուտ վրա զինված հարձակում են գործել, փոխանակ հասնես, օգնես, կանգնել ծիծաղում էր։ Տեծել ըննելու է, Գերջան։ Ու այնքան ժամանակ, մինչև որ հասկանաս ինչ անշանակում խալխի զոկաճին սիրալվելը։ Կանյոս, դեռ նեղացած ես ինձանից այդտեղ։ Հապա նեղացած եմ, բա ի՞նչ են։ Ես չգիտեմ դու իմ համար ինչեր պետք անես, որ ես քո հետ բարի չեմ։ Դե կնյա ժան, արի իջի, քեզ մի հատ հյութ առնեմ։ Այդ սոկը դուք խմես, չեմ ուզում։ Լավ, արի քեզ մի հատ էլ պահպաղակ կառնեմ։ Քեզը լսի ինչ եմ ասում։ Ինչա։ Եթե ուզում ես, որ ես քո հետ բարի չեմ, այսօր ինձ տանում ես պիվնոյ։ Որ, դե որ պիվա են խմում։ Գարեջուր։ Հայլի, գարեջուր, գարեջրատուն, դե լիքը պիվա ես առում ու լիքը ռակ։ Ռակը քեզ գետին, հա։ Քեզ գետինը մեղ չի այդ տղա ուզում ես ուտես։ Բա էտի ինչքան կնստի ին վրա, կնյա ջան։ Հեչ, հեչ, քեր ջան։ Մինիմումը, մինիմումը մի 20,000 դրամ աշկի տակ ունեցի։ Ես ինչ ես ասում, կնյա ջան, էտի շատ եղավ։ Կնյա ջան, դե լավ, դու իմ սիրած եգյանն ես, իչի, իչի ուզում եմ քո հետ բարի չեմ, իչի գնանք։ Մե հատ ռակ կառնեմ, երկուսով կուտենք, արի։ Սպասի, իշնում եմ։ Ռակը պիվով ես իշ լավ այդ ունք է, համբուրս ես պրլես տալին իշտ։ Շատ, շատ։ Կնյաս, սրապխողը իր արետ ենք տալու, չէ, կիսվելու եք։ Չէ։ Հեր։ Որովհետև նախ առաջինը ես հետս փող չեմ եկալ, է։ Բայց հասիր քերի, սպասի փող եմ եկալում։ Ես փող չէի եկալում, ասի սպասի փողում եմ իշնել։ Փողվում է։ Եկել ես ռակն ու պիվեն դու ես ինձ պատի տալիս, որ մենք բարի չենք։ Կանյաս, քեզ մի բան ասեմ։ Ես քո հետ արիշելը լակոտի վրա շատ թանկ նստես, գիտես։ Լավ, այդ քեզ քիչ է, որ իմանաս ինչ անշանակում Եգյանի զոնկաժին սիրելը։ Քեր, ես հիմա 100%-ով համոզված եմ, չէ՞ որ այդ զոնկաճից է տալ առնել, սեր բան խոսանալը չի լինի։ Կանյաս, ինչ նախանց մարդ ես դու այդ տղա։ Քեզանից ինչ հագնում որ ես մե փշուր, մե փոքր քո զոնկաճին սիրեմ, ինչ հագնում քեզանից։ Քեժվել ես այ մարդ։ Ես կամ բանը ասում եմ քեզ, սախտանի ձիկով պատմում ենք, բացատրում ենք, դու նորից մե փշուր սիրահար։ Մե կապակ եմ անում, կնյա ջան, կապակ եմ անում։ Ես սրանից հետո էլ ոչ քո զոկանջին զանգելու եմ, ոչ դուրս եմ կանգելու, ոչ համբուրվելու ենք, մամեի արև երդվում եմ։ Մալադես, այդ կատեղը դուրս եկավ, այսի արդեն ուրիշ խոսակցություն է, ստի կարելի է մետ խմել։ Սպասես, ես կարա հետ կպսակվեմ, կպրծնեմ, հետո ինչ ուզում ես ա։ Նյաս, ինչ անամոտ լակոտ ես դու, ես վեհ կղապարներից եմ խոսում, դու ախմախ-ախմախ դուրս ես տալիս։ Լավ է։ Կնյաս, բա որ ասենք, քո զոկանջ ինձ զանգի ասի, արբի ջան, խնդրում եմ, աղաչում եմ, մի հատ դուրս արի, ինչ պետք անեմ։ Նախ իմ զոկաճը քեզ կյանքում չի զանգի։ Հեր։ Հեսա կասեմ հեր։ Եթե հանգար զանգի էլ, հե, կասես որ, կասես ինձ հարմար չի, հիմա չեմ կարա։ Բայց մեր բան պետք է ասեմ, մեր պատճառ պետք է բռնեմ, ի՞նչն է պատճառը, որ հիմա չեմ կարող։ Դե մի բան կմտածես, կասես, կասես որ օրինակ, կասես որ յանում քո երկու ոտը ձախա։ Լակո ձերես առում ձեզ կատան գալխի դերկու ոտ։ Հա հանգստացի է, կատակ եմ անում, մամուտ է, ինչ սան։ Պսս, պսս, ինչա։
ուրա, հեսա։ Քե։ Ես կամուստանայի հետ է։ Վերս կամուստանը, ինչ կամուստանը, հետ մոտիկացի, ծանոտացի, հետո նոր մտացի ամուսնության մասին։ Չնայա չիշտ ես ասում, կնյա ժան, ես մեկի չտապում եմ, այդպես շտապել ես գործի մեր չի կարելի։ Գնա, գնա մոտիկացի համար, ոչ մեկին էլ չի սպասում, է չես հետնում մենակ նստացը, սպասում, որ մեկը գա, գնա էլի։ Կնյաս բա, մոտենամ ինչ ասեմ, ես իրան չեմ ճանաչում։ Համար գնա էլի, վայ, սրանց հինգ մատիսպես ճանաչում եմ, գնա, կպցրա, քանի ուրիշի չի եկել։ Հա, ինչ ասեմ բա։ Այդեք գետ աս, քո է սիրում կուլտուրական բաներից կասես, հմի վաղջիկ է սիրում են, էլ կուլտուրական բաներ։ Ուսյո, քոննա։ Ուրջ ես ասում, կնյաս, հարդ տոքով, դավայ։ Հրա այդ խմի է, կերջա, ես քո վերջի շանսնա։ Ուրջ ես ասում։ Մերդ մազեր դուրը, մազեր դուրը։ Այդ ձետրո ձետ կերով, պեկ ժպտաս, շտարով է, նայլավ է։ Այս է շատ է, մենք իչ մենք։ Լավ, գնա, գնա, չեն տրա, սուպեր է։ Բարև ձեզի գեղեցկուհի։ Բարև։ Ես համոզված եմ, որ դու սպասում եք ձեր արքայազնին սպիտակ նժույգով, հեսպես։ Հա, ես սպասում եմ իմ արքայազնին, որը գալի է սպիտակ նժույգով։ Ես եմ, եկել եմ։ Հա։ Բա արքայազնը ուր է։ Շատ ներաղություն։ Ոչ ինչ, նորից կարես փորձես ուղար։ Հա, կանյոց, հանձր լակոտ ես էր ուզում։ Չապ։ Ինձի նժույգի տեղ տարեց։ Հապա ճիշտ տարեց, նժույգ արկայազը, դետ բալերով մեր ասում է։ Ինչ ա։ Հիմա այդ մեն մերսեդեսներից են խոսում, լավ, թույ մաշնեքից են խոսում, այդ մեզ մոտիկանումից ասում ես քուր ջան, կարաս եսօր գաս մի տեղ հետանք իր այդ հաց ուտենք, հետո էլ սկսենք իր արուտենք, այդ ես բան է պետք ասում, թե չէ նժույգ արկայան։ Ավելի լավ է չծանոթանամ, քան գնամ այդ ձև խոսեմ իր արուտենք, խեզգետին եմ ուտում էլի։ Բարլուս։ Մի կսանատ էլ էլի։ Նվարդ, ես չգիտեմ, չեմ հասկանում, երկու ամիս անդամերը երկու ռմոտ եմ արել, հիմա ուտ ես ամբոս ուրս չացրել եք, բայց ամա մեղամը, ես գլխավոր եք։ Ինձ չեր դա կրկրում, ոնց ուզում եք արել, ընդամերը երկու ամիսա երկու ռմոտ եմ արել, ամբոս ռմոտ ուս չացրել եք։ Ես ինչի պիտի կոտունը ռեմոնտ անեմ, ով որ իրպր վերանորոքել է խողովակները, թող նա էլ գա ու վերանորոքի, վերջ։ Հլսրան նայի, բա ով պիտի ինտունը վերանորոքի, հլասա։ Բարսիկ, նվարդ, միատ հանգստացեք։ Ինչ եք լարկացել վեի տան ընգել, կրիվեք, ուսում գնացեք ձեր տանը կրվեք, ինչ եք իպիլ իմ դրան առաջ կրվում։ Անդարամ ջան, ես չէ ուզում գայի, ինձ նվարդը քաշտվեց զորով բերեց էստեղ, պատկերացնում ես շուկայից գալիս եմ։ Եվ ինչ տեսնեմ, նվարդը բաղրիքի տուրբաները պայթելա, լցվել ամբողջ տունս ու ջրհեղեղի մեջ կորացա, ռեմոնտս լրիվ փչացրելա, հիմա ասում եմ, պետք է ռեմոնտ անեք, ասում եմ, ինչի պիտի ես ռեմոնտ անեմ, գրացեք Գարսևանի մոտ։ Գարսևանի? Իմ Գարսևանի? Այո։ Հա, քո Գարսևանը Անթարամ։ Նվարդ, իմ Գարսևանի ի՞նչ կապ ունի ձեր ջրի խողովակի պայթելու հետ, հա։ Այն կապ ունի Անթարամ, որ երկու օր առաջ զանգեցի համատերություն ու խնդրեցի, որ վարպետ ուղարկեին։ Հետո ուղարկեցին։ Հա, ուղարկեցին, փայլակն էլ անձամբ բերեց։ Հլը գործը չսկսած, ասազար դրամ ինձնից վերցրեց, իբր խողովակները վերանորոգելու համար։ Ես էլ միամիտ տվեցի, ու տես ինչ օին եկավ իմ գլխին, այդ խողովակներն է սարքելու փոխարեն, թքե կպցրել էին։ Այնից որ համատիրությունն ա մեղավոր, որ Վարսիկի տունը ջուր ա լցվել, ուրեմն իրանք պետք է գան, համ իմ, համ էլ Վարսիկի տունը վերանորոգեն։ Նավարդ, համատիրությունն ա մեղավոր, գնա համատիրություն ու բողոքի, ինչպես եկել մեր տուն։ Եկել եմ ձեր տուն, Անթարամ ջան, որովհետև Գարսևանը համատիրության նախագահն ու պատասխանատու նման բաների համար։ Գարսևանը տրուբա կպցնող չի։
Վարպետն է մեղավոր, գնացեք Վարպետին էլ տիպեք, թողա ձեր տները ռեմոնտանի։ Լսի Անթարամ, դու իմ գլխին լոլո մի կարդա։ Հետո եթե Գարսևանը նորմալ ղեկավար լիներ, ուշքու միտքը փող աշխատելը չլիներ, մենք հիմա այս օրը չենք ընկնի։ Հետո ի՞նչն է այս թաղամասում նորմալ աշխատում։ Աղբը ժամանակին չի թափում, շենքերի լիֆտերի կեսը չի աշխատում, պատվոլները ջուր է լցում, էլ որն ասեմ, էլ որը։ Հետո ամբողջ թաղամասը գիտի, թե Փայլակն ու Գարսևանը նստած համատիրությունում ինչ փողեր են աշխատում ժողովրդի շենքի մրագիչների հաշվին։ Լսի Նվարդ, այդ մեկ արդեն հնարում ես։ Գարսևանը բոլորովին էդ գործերից տեղյակ չի, էդ ամենը նրա տեղակալի Փայլակի էդ ալլանդակի արածներնը։ Յա, էդ հնարավոր չի, որ տեղակալը փող աշխատի գաղտնի ու շեֆը դրա մասին չի մանա, ճիշտ եմ ասում Վարսիկ։ Անթարամ, Նվարդը ճիշտ է ասում, առանց Գարսևանի համաձայնությամբ Փայլակը նման բան չէր կարող անել։ Ասեցինք ձեր ասածը, հանգստացաք, հա, դե մռա դեղեք ստեղից։ Սա համատիրության գրասենյակ չի, որ եկել եք։ Գնացեք, ում ուզում եք բողոքեք, գնացեք իմ տնից։ Կբերես Անթարան, ես իմ կամքով չեմ եկել։ Ինչ չի հետաքրքրում ոչ Փայլակը, ոչ Գարսևանը, ինձ ընդհանրապես հետաքրքրում է իմ տան ռեմոնտը։ Ինձ էլ իմ տան ռեմոնտը։ Իսկ ինձ էլ դուք երկուսը չեք հետաքրքրում, գնացեք ստեղից։ Զիտա ջան, ուզում եմ այս տաք սվիտրը տնեմ չամադանդ, լավ, տնեմ։ Ես հիմա ուզում ես դիս։ Հա, իհարկե դնում եմ, որովհետև Գերմանիայում հիմի շատ ցուրտ է, այնտեղ ձմեռը շուտ է գալիս։ Լսի, մի րոպե, Զիտա ջան, այս վեճերնի վերտել եմ ուզում դնել, որովհետև կարող է Տիգրանի հետ գնաք ռեստորան, հյուր գնաք, որ այնտեղ անպայման հագնես։ Այ աղջին, եթե սարած նստել, ոնց որ ես եմ ամուսնանում, ոչ թե դու։ Հլի մի հատ արի քուշորը կարկի բեր, հա։ Ոչ, մամ, ինչի ես տես խառնվել իրար, ես դեռ երկու օրից նոր գնալու եմ, իզու հիմիկվանից արդեն շորերս հավաքում ես։ Այ աղջիկ, ժամանակ չի մնացել, հասկանում ես դու, հետո լիքը կիսատ-պրատ բաներ կա, որ պետք է առնենք, առևտուր անենք։ Այ աղջիկ ջան, հասկացի, ժամանակ չկա, ես չեմ սիրում, որ ամեն ինչ թողնեն վերջի օրվան, ես դրան սովոր չեմ։ Մամ, հա, բա որ հանկարծ ես ու Տիգրանը Գերմանիայում իրար չհասկանում, օտար երկրում ես մենակ, ո՞նց եմ անելու, այնտեղ ոչ մի հարազատ չունեմ, որ հետը կիսվեմ, մի հատ բարեկամ չունեմ, որ գոնե խորհրդակցեմ, մամա։ Վայ Զիտա, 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 ինչի համար ես այդպես վատատես, չեմ հասկանում, ճիշտ է, կարող է կրվեք իրար հետ, կարող է մի քիչ վիճաբանեք, բայց ոչինչ, բոլոր նոր ընտանիքներում է, դա պատահում է։ Բայց ես Տիգրանի շատ լավ գիտեմ, նա այնքան կիրթ, այնքան լավ տղա է, որ երբեք քեզ պրոբլեմների առաջ չի կանգնեցնի։ Այ մամ, ախր ամեն ինչ այնքան արագ եղավ, ես նույնիսկ չեմ հասցրել լավ ճանաչել Տիգրանին, ու նայել ինձ չի ճանաչում։ Զիտա ջան, հիմա գիտես ինչքան աղջիկներ կան, որ երազում են այդ ձևի հարուստ, արտասահմանում տուն ունեցող որևէ տղայի հետ ամուսնանան, գնան այնտեղ ու բարեկեցիկ կյանք անեն։ Իսկ դու հլը չգնացած արդեն նվնվում ես։ Հիմի առաջվա ժամանակները չէ, անցել են այդ ժամանակները, ամեն ինչ լավ կլինի, մենք ձեզ հյուր կգանք, դուք մեզ հյուր կգաք, ամեն ինչ այնքան լավ կլինի, չես պատկերացնում, ես համոզված եմ։ Աստված տաման, աստված տաման։ Հաստատ կտա, Զիտա ջան, հաստատ կտա։